Ձևավորված ավանդույթի համաձայն ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն անձամբ է սպայական ուսադիրներ հանձնում ոստիկանության ծառայողներին։ Օգոստոսի 16-ին համակարգի տարբեր ստորաբաժանումների մի շարք ոստիկաններ բարեխիղճ և սրտացավ ծառայության համար իրենց հերթական կոչումները ստացան։ Մենք գիտենք, որ ծառայության ընթացքում կարող են տարբեր պարգևատրումներ լինել, բայց կոչումն ինչ խոսք ոստիկանին էլ ավելի է պարտավորեցնում, ասաց ոստիկանության պետը։ Շնորհավորելով ոստիկաններին, Վալերի Օսիպյանը վստահություն հայտնեց, որ նոր կոչումները կնպաստեն ծառայողական պարտականությունների ավելի պատրաստակամ ու բարեխիղճ կատարմանը, ձեռքբերումները կպարտավորեցնեն օրենքին ու ժողովրդին ծառայելիս լինել ավելի կարգապահ, սկզբունքային ու հանդուրժող։